Բարև ձեզ, հարցազրույցի տաղավարում այսօր զրուցելու ենք Արցախի Հանրապետության գնահատման և թեստավորման կենտրոնի տնօրեն Յուրի Քարամյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Քարամյան, շնորհակալություն զրույցի հրավերանալու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Միասնական քննությունների հիմնական փուլն ավարտվել է, երեք էլ սկսվել է լրացուցիչ փուլը, նախ ընդհանուր վիճակին անդրադառնանք։ Այո, սույն թվականի հունիսի 7-ից մինչև հունիսի 24-ն իրարյալ, անցեկաս միասնական քննությունը առաջ է փուլը, սույն թվականի հունիսի արդեն 4-ից սկսված է միասնական քննությունների 7-րդ փուլը։ Հիմա մեկը չենք ասում լրացուցիչ փուլ, ասում 7-րդ փուլ, ովքեր իրավունքով մասնակցել 7-րդ փուլ, կանդրադառնանք այդ հարցին։ Այո, քննությունները անցենք ասվալ կազմակերպած, առանց խախտումների, եթե արդյունքները վերաբերյալ կարանք անդրադառնանք ավելի ուշ։ Մինչև արդյունքները մի թեմայի անդրադառնանք, ինչպես են կազմակերպվել այն շրջանավարտների քննությունները, որոնք Արցախի օկուպացված տարածքներից են եւ դպրոց ավարտել են ոչ Արցախում։ Իրենք ընդհանրապես ավարտել են ցումնական հաստատությունը Հայաստանի Հանրապետության կամ Երևանում կամ տարբեր մարզերում բոլոր շրջանավարտների վերաբերյալ բաժնի վարիչների եւ Հադրութի եւ Շուշի եւ Քաշատաղի բաժնի վարիչների հետ մենք կապ ունենք, բոլորի համար մենք տեղեկություն ունեցել ենք, նրանք հանձնել են միասնական քննությունները տվյալ ուսումնական հաստատությունի մոտ քննական կենտրոններում, բայց որոշ դիմորդները հայտագրվել մեր Արցախի Հանրապետության բուհերի ըստ մասնագիտությունների։ Առցանց ուղարկեն դիմում հայտերը, մենք գրանցել ենք, հիմա վերցնում իրենց այդ միասնական քննության արդյունքները մրցույթ անցկացնելու համար։ Խախտումներ, բողոքարկումներ, այս մասով ինչ վիճակագրություն ունի։ Խախտումները չի եղել, բողոքարկումը եղել է, 4 բողոքը եղել արդյունքների վերաբերյալ, 2 բողոքը հիմնավորը եղել, ընդհանրապես ամփոփ վերաբերմունքի դիմորդների կողմից գրառումներ են սխալ կատարել Թվերի, 3-8-ի նման ընկրել, 1-2-ի նման, այդ բողոքները մենք ուղարկել ենք Հայաստանի Հանրապետություն, հիմա մաթեմատիկա առակայեց բողոքը 1-ը, որ հիմնավորը եղել, արդեն եկել 0.25-ում ավելացած, մյուսը կենսաբանություն առակայեց, միջևա չունենք, սպասում ենք։ Ավանդաբար այս օրերին նաև թեստերի բարդությունից են բողոքում, արդյոք այդ թեստերը համապատասխանում են ուսումնական նյութին, այս տարի այդ մասով բողոքներ ունենք։ Հիմնականում ըստ բովանդակության բողոքներ չի եղել, որպես մաթեմատիկա նախկին ուսուցիչ ես կարամ անդրադա մաթեմատիկա թեստ, այս տարի մաթեմատիկա թեստեր ավելի մաչելի կամ թե նախորդ տարիներին։ Մոտ 40 առաջադրանք միջին աշակերտի համար բանավոր լուծման առաջադրանքների էին։ Այդի պրոբլեմներ չէ, բայց ֆիզիկայի առակայից եղել է բովանդակային թերություն եւ այդ բողոքարկման արդյունքները, բայց բողոքը չի եղել մեզանից, բողոքը եղել է Հայաստանի Հանրապետության ուսուցիչների կողմից եւ այդ մոտ 13 դիմորդների միավորները 0.25-ը կամ 0.5-ում ավելացել են։ Բողոքարկման արդյունքները մենք արդեն ստացել ենք։ Էլի վիճակագրության մասին ենք խոսելու, բայց մի փոքր այլ ուղղվածության, խոսենք շրջանավարտների նախասիրություններից, որ առարկաների հայտագրվողներն էին ավելացել, որը պակասել այս տարի։ Նախասիրությունը հիմնականում չեն փոխվել, նույնը բուժական գործ, իրավագիտություն, ֆինանսների կառավարում, այս տարի այո, տեղեկատվական տեխնոլոգիաները ավելի մեծ քանակ հոգեբանության մասնագիտության կա ավելի մեծ քանակով դիմորդները եւ անդաբար հայոց լեզվի քրականության առակայից ավելի մեծ քանակով դիմորդներ, այնուհետեւ մաթեմատիկայից, հայոց պատմություն եւ ամենից քիչ եղել աշխարհագրություն 8 հոգի, ռուսաց լեզվի 20 հոգի։ Առաջադիմության մասին խոսենք, որ առարկաներից ունեցանք անակնկալներ, թե լավ թե վատ։ Հիմնականում ըստ առարկաների, եթե համատակ նախորդ տարիների տոկոսային հարաբերությունը պահպանվում են, բայց ունեք ավելի լավ արդյունքներ հայոց եզրակացությունից, 0-ից մինչև 7.25 միավոր ստատադիմորդների քանակը նվազել 7%-ով։ Բայց ունեք նաև ավելի, եթե վերցնենք նախորդ տարիների, ավելի ցածր արդյունքներ։ Այդ արդյունքները կենսաբանություն առակայից են, 0-ից մինչև 7.25 միավոր նվազել ավելացել են 12%-ով, 18-ից մինչև 20 նվազել 11%-ով։ Ֆիզիկայի առակայից նվազում ենք արդյունքների, 0-ից մինչև 7.25-ը ավելացել 21%-ով,
14-ից մինչև 20 միավորները նվազել են 12%-ով։ Ունենք նաև հայաց պատմություն առակայեց, այդտեղ ավելի վատ վիճակ է նախորդ տարիների համեմատ, ունենք նվազում, ավելացում 0-ից մինչև 7-25-ը 26%-ով, բայց 14-ից մինչև 20 միավոր նվազել 30%-ով։ Բայց մյուս առականերից, վերցնենք հայաց մաթեմատիկա առակայից, քիմիա առակայից, 18-ից մինչև 20 միավորների դիմորդների քանակը ավելացել, ունենք և լավ գնահատականներ մենք։ Իսկ ունեք նաև բացատրություններ, թե այդ տեղաշարժը ինչով է պայմանավորված։ Այո, 0-ից մինչև 7-25-ը ավելացումը կենսաբանություն առակայից, հայաց պատմություն առակայից և ֆիզիկայի առակայից, եթե չհաշվենք 2 տարի կես այդ խափանումները ուսումնական պրոցեսը, մյուս կարևոր պատճառը, որ այս տարվանից բոլոր ընդունության քննությունները պարտադիր պետք է հանձնեն միասնական կարգով կամ էլ ներբուհական քննությունները։ Եթե նախկինում եղել են որոշ մասնագիտություններ, օրինակ՝ տարակամակավարժություն, հայոց լեզուգրականություն, մաթեմատիկա, ֆիզիկա, տեղեկատվական տեխնոլոգիա, հոգեբանություն, մեկ առակա նշվածել 2 աստղանիշով, դա նշանակում է ընդունության քննության փոխարեն դիմորդը կարող է վերցնել մրցույթի համար միջնակարգության ատեստատից պետական ավարտական բացակայության, եթե բացակայում է պետական ավարտական, տարեկան գնահատականը։ Օրինակ, հայոց լեզուգրականություն առակայից ինչու մենք ունենք այդպես ցածր միավորներ, ավելի բարձր միավորներ, ոչ մի բան չի փոխվել հայոց լեզուգրականության, բայց վերցնենք, եթե տարակամակավարժություն մաթեմատիկա առակայից պարտադիր պետք է հանձնեն այս տարի մաթեմատիկա առակայից քննությունը։ Նույն ձևի հոգեբանություն մասնագիտությանը կենսաբանություն առակայից պետք է հանձնեն պարտադիր միասնական քննության նախորդ տարիների վերցրած ատեստատից։ Բանասիրական ֆակուլտետը, հայոց լեզուգրականության ֆակուլտետի մասնագիտությանը պարտադիր այս տարի հանձնել հայոց պատմություն առակայից քննությունը։ Եվ ստացվում է ընդհանրապես փորձը ցույց է տան, որ 10-ից մինչև 12-ը դասարաններ աշակերտները ոչ թե ուսումնասիրում են ծրագիր ուսումնասիրելու համար, այլ պատրաստում քննություններին։ Եթե իմացել են, իրենք կարող են հանձնել միայն հոգեբանության մասնագիտության համար, միայն հայոց լեզու և ընդունում, այս տարի պետք է հանձնել կենսաբանություն, իմացամասնությունը ստացել 0-ից մինչև 7-25 միավոր։ Այսինքն դրանք բուխ չեն ընդունվի։ Այսինքն դրանք մեկ այս տարի մեղմ վերաբերմունք ունենք, տվյալ առակաները, որ նախորդ տարիներ եղել 2 աստղանիշը, բայց պարտադիր չէ եղել ընդունության քննության հանձնելը, այս տարի ունենք անցումային շրջան։ Նշել ենք նույն ձևը 2 աստղանիշը, բայց կարգում նշված է հանձնում ընդունության քննություն, թափոր վճարովի տեղերի համար կարող է վերցնել նաև 6-ից մինչև 7-25 միավոր։ Տվյալ առականները նշված են, նույն առականներն են, ոնց նշեցինք, բայց վերցնենք միայն 6-ից մինչև 7-25 միավոր։ Տանցումային է լինել, բայց դա ավելի ճիշտ է, կամ նախկինում վերցրել ենք ատեստատից։ Ընդհանրապես մրցույթը պետք է կազմակերպվի հավասար պայմաններով, ոչ բոլոր ուսումնական հաստատություններում նույն չափորոշներով գնահատում երեխաներին։ Եվ ստացվում անհավասար պայմանների ժամանակ մրցույթ են կազմակերպում։ Ի դեպ, գնահատման և թեստավորման կենտրոնը ինքն էլ պարբերաբար տարբեր մակարդակների ստուգումներ անում է, երբեմն նաև ինքն է ստուգարկներ, եթե չեմ սխալվում, հանձնարարում, անցկացնում, արդյոք այս պատկերը անակնկալ էր ձեզ համար։ Տարբեր առարկաների ստուգումներ, եթե վերցնենք հիմնական լրիվ պատկերը, բոլոր հանձնածների, եթե առակա դիմորդ հաշվարկեն, 1160 գրավոր աշխատանք ստուգվել է։ Եվ 29% բոլոր աշխատանքները գնահատվել 0-ից մինչև 7-25, 9% գնահատվել 18-ից 20 միավոր։ Եվ ասեմ, պարտքերը նույն է։ Արտակի ընթացի գնահատման ժամանակ նույն պարտքերն է, 38 մինչև 35% աշակերտներին ստանում են 1-ից մինչև 7 բալ 20 բալանցավ, կամ 1-ից մինչև 3 բալ 10 բալանց համակարգով։ Պատկերը նույնն է, հիմնականում նույնն է։ Գուցե այս թեմայի հետ կապ չունի, բայց ընդհանուր թեմայի մեջ է, եթե դպրոցը ունի, ենթադրենք, X թվով բարձր գնահատականներ ստացող, ըստ իրենց անցկացրած ստուգարկների եւ այլնի,
կենտրոնի կողմից անցկացված ստուգարկների արդյունքում պարզվում է, որ պատկերը բավական տարբեր է։ Այդ դեպքում ազդելու որևէ մեխանիզմներ կան։ Գնացք մա տեստավորման կենտրոնից ոչ, մեկ ընդհանրապես կատարում ենք արտակենտացի գնահատում, գնահատված արդյունքները նաև բոլոր աշխատանքներով տեստերի նույն ձևի ուղարկում ենք ուսումնական հաստատությունը վերլուծություններ կատարելու համար։ Ըստ իմ տեղեկությամբ վերլուծությունները մեծամասնությամբ ուսումնական հաստատությունը կատարվում են, բայց դա հաշվում ենք որպես մեկ գրավոր աշխատանք։ Դա արդեն պետք է ուսումնական հաստատությունը և վերլուծությունը կատարի, և ընդհանրապես որը միջոցառումներ կազմակերպի տվյալ արդյունքները ավելի բարելավելու համար։ Վերադառնանք միասնական քննությունների թեմային, քննություններից հետո օրակարգ է մտնում, այսպես ասենք, շեմը իջեցնել, չիջեցնելու հարցը։ Այս տարի այդ հարցը օրակարգում է։ Գիտեք, դա գնահատում տեստավորման կենտրոնից չկախված, դա արդեն եթե լինի, կլինի կառավարության որոշման սկարքի, հաստատված կարգի փոփոխություններ, նախորդ տարի եղել է ձեր, բայց եթե անձամբ իմ կարծիքս, ես դեմ եմ շեմի իջեցման համար։ Ինչու դեմ եմ, եթե դիմորդը, շրջանավարտը պետք է իմանա, որ ընդհանրապես գնահատականը ստացած, դա իր գնահատականն է, դա մրցույթի համար է, և ինչ է նշանակում շեմը իջեցնել, շեմը իջեցնեք, սարկենք առանց քննությունների ու ընդունվեն։ Ես պրոբլեմ չունեմ առանց քննությունների ընդունության համար, բայց պետք է դերը բարձրացնենք ուսումնական հաստատությունների այդ ձևի։ Պետք է ոչ թե միայն արտակին ընթացի գնահատում անցկացնել, այլ շրջանավարտը 10-րդ դասարանից նույն աշակերտը պետք է հնարավորություն ունենա պատվիրի կամ գնահատման տեստավորման կենտրոն կամ որոշ ուրիշ անկախ կազմակերպությանը պատվիրի, որպեսզի յուրաքանչյուր տարի ավարտելուց գնահատվի տվյալ աշակերտը, այնուհետև 3 տարվա գնահատված նույն գնահատականներով և ընդունվել, և առանց քննությունների։ Եթե հետագայումը դպրոցի դերը ավելի բարձրանա, պրոբլեմ չունեմ, և ըստ բնութագրի ընդունենք համալսարաններ ուսումնական հաստատության, բայց հիմա, գիտեք, ուսումնական հաստատության դերը ընդհանրապես իջեցրած է, ոնց ուսուցիչի դերը իջեցրած է, նույնը ուսումնական հաստատության, ոչ մի տեղ հիմա ուսումնական հաստատության գնահատականը հաշվի չի առնում։ Դա ցավալի ֆակտ է, բայց ֆակտ է, չպետք է ձևի լինի հետագայում, պետք է աշխատենք, որպեսզի վստահությունը բարձրանա ուսումնական հաստատության նկատմամբ, և գնահատականն էլ իմանաք տվյալ ուսումնական հաստատության գնահատականը ընդունում որպես իրական գնահատական, ոնց առաջին բակալավրիատը, մի հիմա առաջին բակալավրիատի գնահատականը ընդունում որպես ընդունության գնահատական, ինչն է պատճառը, եթե մենք բոլոր ուսումնական հաստատության ձևի կազմակերպենք։ Երևի եթե բոլոր ուսումնական հաստատությունները այդ նույն մակարդակին հասնեն։ Ձգտենք։ Միասնական քննությունների նշեցիք, որ երկրորդ փուլն է սկսվել, ովքեր են մասնակցում, երբ է ավարտվելու այս փուլը։ Ըստ կարգի պետք է մասնակցեն առաջի փուլի հայտագրված դիմորդները, ովքեր հարգելի պատճառով բացակայել են, համապատասխան տեղեկանքները ներկայացնում են, և մինչև հուլիսի 30-ը, թվականի հուլիսի 31-ը զորացրվող զինծառայողները։ Այս տարի ունենք նաև դեպքեր, եզակի դեպքերը, ճիշտն ասած, հիմնականում յորգոտ փուլի մասնակիցների քանակը 24-ն են, որոնց թիվը 7 հոգի հարգելի պատճառով բացակայեցնի են, 3 հոգի զորացրող զինծառայողներն են, 5 հոգի զինծառայողներ, ովքեր ցանկություն ունեն ռազմական ինստիտուտներ ընդունում, և մյուս դիմորդների 4-ը, դանք տարբեր պատճառներով հայտագրված են առաջի փուլի մասնագիտությունը, բայց տարբեր պատճառով դիմորդ այմումը չեն հայտագրվել, մենք այդ տվյալ երեխաները հայտագրենք նաև յորգորդ փուլին։ Նաև հայտագրվել ենք 3 հոգու այն դիմորդներ, ովքեր թույլիմացյան պատճառով բնակվելով Հայաստանի Հանրապետությունում, բայց նախկին մրցաշրջանների երեխաներն են, հայտագրվում տվյալ երկար, թույլիմացյան պատճառ չեն իմացել իրենք, որպեսզի պետք է հայտագրվեն քննության, իմացան թա կգան այստեղ, կհայտագրեն մեր համալսարանների համար մասնագիտությանը, և իրենց գնահատականներով, տարեկան գնահատականներով, ոնց մի եղել նախկինում
առանց ավարտական գնահատական ընդունելու համար կունթունվեն, բայց կարգման փոփոխություններ մուծրացրեն, չեն տեղեկացրել երեխաներին եւ թույլատրել ենք մենք։ Շատ խոսեցինք միասնական քննությունների մասին, մի փոքր էլ խոսենք կենտրոնացված քննությունների մասին։ Խոսքը այս դեպքում 9-րդների մասին է, այդպես չէ։ Ինչ պատկեր ունենք այս պարագայում։ Ամսի 28-ին, սունտվականի ունիսի 28-ին, անցեկաց է կենտրոնացված քննություն հայոց լեզվից 9-րդ դասարանում և հունիսի 30-ին մաթեմատիկա արակայց, այո, թվով 29-ը կենտրոններում անցեկաց քննությունները, հիմնականում անցեկացվել առանց խախտումների, ըստ տեղեկությունների, քննական կենտրոնների ղեկավարներից վերցրում տեղեկություններ։ Եթե վերցնենք արդյունքները հիմնականում գոհացուցիչ չեն, բայց գրավոր աշխատանք դեպի ստուգման պրոցես այսօր կավարտենք, վաղը ամսի 6-ին արդեն կուղարկենք ուսումնական հաստատությունները։ Եթե պատկերը ասեմ ընդհանրապես գոհացուցիչ չեն, բայց պատկերը դա է։ Ընդհանրապես պետք է հետևունքություններ անենք և ուսումնական պրոցեսը պետք է գնահատականներ դնենք ըստ չափորոշիչների, ոչ թե գնահատական դնենք ըստ համեմատության։ Դա է մեր խնդիրը։ Արդյոք այս քննությունների արդյունքները մոտեցող ուսումնական տարվա մեջ ինչ-որ բան կփոխեն։ Այսինքն արդյոք այդ վերլուծությունների գործնական արդյունքը կտեսնենք դպրոցում։ Կենտրոնացված քննությունները դա մեզ համար նորություն չի։ 2010 թվականից մենք կենտրոնացված քննություն անցկացնում։ Սկզբից 5 հատ ձևի քննություն եղել են 17-11-րդ դասարան, մի հիմա 12-րդ դասարաններում եղել են 3 քննություն անցկացնելու ցիկլը մենք 9-րդ դասարանը։ Կենտրոնացված քննության մեջ չենք անցկացել միայն 19-20 ուսումնական տարվա և 20-25 ուսումնական հասկանալը ինչ պատճառներով։ Դա մեզ համար նորություն չէ, որ ասենք, բայց նախկինում եթե անցկացնել ենք տեստը եղել է մեկ տարբերակով, բայց 4 ֆոնսատ տարբերակ, բայց նույն այդ առաջադրանքները հիմա այս տարի 4 տարբեր տարբերակներ են։ Կարող է պատճառ տայինի, որ ընդհանրապես երեխեքը ոչ այդ գիտեք քննությունների ժամանակ իշկալ մեկ պահպանի կարգը, բայց մեկը երեխեքը երեխոցանը կարող օգտվեն։ Բայց եթե տարբերակներ են, արդեն պատա դժվարանում է թե գործընթացը եւ իրական վիճակը այդ ձեւա։ Եվ երևի որպես վերջաբան, այդ քննաշրջանից քննաշրջան նկատված թերությունները, միտեղ ուժեղ, միտեղ թույլ կետերը, արդյոք դրանք հետագայում ուսումնական պրոցեսում օգտագործվում են։ Ենթադրենք այս տարի նկատել ենք, որ այսինչ առարկայից ունենք խնդիրներ, հաջորդ ուսումնական տարվա ընթացքում փորձում ենք այդ թերությունը շտկել։ Եկող ուսումնական տարվա համար ինչ-որ անելիքներ արդեն նախանշվել են։ Իսկ դա ընդհանրապես արդեն, եթե վերցնենք ուսումնական պրոցեսը բարդ պրոցես է։ Եվ դա ճիշտ է, մենք վերլուծությունը ուղարկում ենք բոլոր գնահատականները, ուղարկում ենք նաև ուսումնական հաստատություններ և օգոստոսյան կոնֆերենսների ժամանակ բոլոր տվյալ թերությունները, ուղիները ներկայացնում ենք և ուսումնական հաստատության տնօրեններին, և ղեկավարությանը, և ուսուցիչներին, բայց ասեմ ընդհանրապես մեկ քայլի հարցը, ասեմ պետք է հարցը լուծի համակարգը վերցնել, պետք է լուծվի։ Մեկ ուղղությունով հարցը չի լուծվում։ Այստեղ և կադրերի պատրաստությունը, և ուսումնական պրոցեսի ծրագրերն է, և ահագին հարցեր կա, որ ընդհանրապես մեկ ուղղությունով չի լուծվում։ Դա քննարկման թեմա է, և ուժը քննարկման թեմա է, և վերցնում կատերից ասեցի, և տարիֆիկացիա հարցերը, և տարբեր հարցերը պետք է մենք վերլուծենք և գտնենք ճիշտ ուղիները, ոչ թե վերլուծենք այլ, և պատահաբար որը մի խնդրի լուծենք։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, պարոն Քարամյան։ Հիշեցնեմ, որ հարցազրույցի տաղավարում զրուցեցինք Արցախի Հանրապետության գնահատման և թեստավորման կենտրոնի տնօրեն Յուրի Քարամյանի հետ։ Այս հանդիպման համար այսքանն էինք նախատեսել, մնացեք խաղությամբ։